Բարև ձեզ, արգելի հեռուստատեսի տողներ 168 TV-ի եթերում ռևյու. Մեր ծաղարում ներկանալել են Հայաստանի Հանրապետական Կոսակության երիտասարդական կազմակերպության Փոխնախագահ Աշոտ Անդրեասյանին։ Բարև ձեզ, պարոն Անդրեասյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ հրավերի համար շնորհակալ։ Բան Անդրեսյան, Փաշինյանի, Մյունխենյան IT-ի ֆոնին, 3-րդ բանակային կորպուսի նախկին հրամանատար բանակի գեներալ Գրիգորի Խաչատրուբին ձեր քարտիկով իրավական գործընթաց է, թե ինչպես ընդիմադիրներն են Պնդում, սա Ալիևի հերթական պահանջի կատարումն է։ Դե, նայեք, քանի որ առհասարակ մեր երկրում իրավական գործընթացները տեղ չունեն եւ ամեն ինչ հակաօրինական է եւ դավաճանի շահերին եւ դավաճանի պատվերով ես կարված գործեր եմ բոլորը ես չեմ առանձնացնում նաև Խաչատրովի գործը եւ վստահաբար կարող եմ նշել որ Նիկոլ Փաշինյանը իր թուրք գործընկերների հետ յուրահատուկ ապտելություն պետք է ունենա Խաչատրովի նկատմամբ որովհետեւ դե ինչեւ 44 օրյա պատերազմը Խաչատրովը բարձր մարդունակություններ ստեղծել են հատվածում որտեղ որ ադրբեջանցիները հարցակվել էին մեզ վրա և Թուրքերին արժանի պատասխաներ տվել նաև 44-օրյա սոր պատերազմի ժամանակ բազմաթիվ դերակցումներ կան, որ խաշատուրովը առաջարկել է այդ հատվածով Ադրբեջանին հարվածել եւ փորձել ելքը պատերազմի փոխել, սակայն դա բնական է, որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա mm. դաղվաճանական կառավարությունը նրա դաղվաճանական ջուգիտը մտեցումները այս ամենի հետ կապված մի անգամից խարշատրովին տեսել են ճշնամի, մի անգամից տեսել են իրենց ցործը տապարելուն միտված անznավորություն, ով կարող է խանգարել իրենց դավաճանական ծragրին եւ իրենց թուրք եղբայրների հետ վերջնական դրական արդյունքի հասցնելուն իրենց ցործը եւ այդ պատճառով նախ եւ առաջ խարշատրովին հանեցին mm -hmm. կորպուսի իերամանատարի պաշտոնից Ես քիմա արդեն ինչ-որ շինցու, չէ, այնտեղ գումարային, չէ, ինչ-որ տենց գործ են հարուցել, որ այո, այ, փողերի լվացման լվաց, հետ լվաց, կապված, որը հասարակ է, այսօր ում ցանկանում են ձերբակալել, փողերի լվացման հոդվածը դնում են եւ առանց ապացույցների այդ մարդուն նախնական 2 ամսվա կալանք են տալիս, հետո արդեն շինցու գործերը քրյական հարցում են 1 տարի, 2 տարի նորմալ է, մենք գիտենք, որ այդպես պետքա լինի եւ նպատակը բուն ես վստահ եմ որ Խաչատրուվի հայրենասեր լինելն է եւ թուրքին ատելն է որ այդպես են վարվում ուրիշ ոչ միտող դա ու համել շատ թունդ ընդիմադիր է նույնիսկ ընդդիմադրության շարժման ժամանակ Եթե այս առումով 2020 թվականի հուլիսյան մարտերի ժամանակ իշխանության ներկայացուցիչներն ասում էին, որ մեր բանակը անպարտելի է ու Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ տարածաշրջանում ամենամարտունակ բանակն է հայկական բանակը, ասում էին, որ այդ հաղթանակը Գերագույն գլխավոր հրամանատարի հաղթանակն է, նաև ի՞նչ փոխվեց, որ հիմա Խաչատրովը այսպես ասաց թշնամի դարձավ։ Նիկոլ Փաշինյանը, քանի որ ունի այն այ յուրահատուկ բանը որ ովինչ անի վերագրի իրեն լավը իսկ իրարած վատը իրարած դավաճանությունները ազգի դեմ գործած մեղքերը Բարթի բոլորի վրա թեկուզ իր թիմակիցների կապչունիով կլինի ով առաջին իր ձեռքը ընկնի։ Միայն թե իրան չմեղադրեն։ Դե արդեն էլ տենց չի էլ ասում, որովհետև ինքան պատասխանատուներին է գտել, համ մեጋավորներին է գտել։ Այսինքան Նիկոլ Փաշինյանը կարա նստի մի մեքենայի մեջ հրամայի, որ 18200 կիլոմետր ժամ արագությամբ ժամը 4-ին Մայրաքաղաքի կենտրոնում արագ վարել մեքենան, հղի կնոջը գցեն մեքենայի տակ, նա մահան այդ երեխայի հետ հետո Նիկոլ Փաշինյանը ասի, չգիտեմ, ես պատասխանատուն եմ, բայց ես մեղավորն եմ, որովհետեւ վարորդներ վարում, չէ՞, կարող է հանգիստ վարել, այսինքն Նիկոլ Փաշինյանի մոտ այդ շրջադարձային պատասխանները ցանկացած առարկից խուսափելը, սովորական երևույթ է եւ նա բոլորին մանիպուլացնում է այն ամենիցով, թե իր թիմակիցներին, թե իր աշխատակիցներին, mm -hmm. թե այն ժողովրդին, ովքեր կուրորեն հավատում են իրեն։ Եվ Նիկոլ Փաշինյանը ինչից ուր հասա այդ է այս պատերազմի ժամանակ մենք գիտենք որ խաչատուրովը բազմիցս փորձել է նախ եւ առաջ չի կատարել հրամանները Նիկոլ Փաշինյանի չի կատարել այն հրամանները որ պետքա ձորքը չպատասխանի ոչնչով եւ որպես հրամանատար այդ կորպուսի պատասխանատու թուրքին հարվածած ա տվել պահելա մեր դիրքերը պահելա մեր հայրենիքը ինչպես կաներ ցանկացած հայրենասեր հրամանատար ով պատասխանատու է այո ով պատասխանատու է այդ հողի համար հաջողությունը գրանցվելա բնականաբար Նիկոլ Փաշինյանը պետքա վերագրեր իրեն որովհետեւ ինքը այդ տեսակ մարտա ինքը կողքիների հաջողությունը միանգամից բռնող ու իրեն վերագրող մարտա եւ միանգամից իր անհաջողությունները կողքիների վրա բարդող անձնավորություն է ինքնուբ միջև իր ընտանիքի անդամները կապչունի կլինի դա իր падգամավորներից ինչ որ մեկը իր կինը իր տղան եթե նա տեսնում է վտանգ որը որ նա արելա մեղքը խնդիրը օրենքի խախտումը միանգամից բարդում է իր կողքինի վրա ինքը կապչունի էt ամեն ինչի էt բոլորը մեղավոր են բաց իրենից ամբողջ աշխարհը Քանի որ հիշեցի Փաշինյանի ընտանիքին, դուք մի անգամ էր եթերում ասել եք, որ Աշոտ Փաշինյանը չի շփվում իր ծնողների հետ։ Մենք Ամանորյա լուսանկարներում էլ կարծես թե նրան չտեսանք։ Ինչ ինֆորմացիա ունեք այս առումով։ Ենայ է Ամանորյա լուսանկարներում չտեսանք, այդ Երևի թե փաստ 됐 այն խոսքերը իմ, որ Աշոտ Փաշինյանը չի ապրում իր ծնողների հետ եւ նեղացած է իր հորից, այսինքն մտածում եմ մերն նման, որ իր հայրը դավաճան է, կարծում եմ։ Բացի դա էլ Ամանորյա այդ տոներից հետո Նիկոլ Փաշինյանը ասուլիս տվեց, չէ՞, եւ <coughs> ասուլիսի ժամանակ ակնարկեց, որ եթե մեր երկրում ամեն ինչ լավ լիներ եւ ծանոթները եւ հարազատները բոլոր իր գործի դասավորված լինեին իր ընտանիքի անդամներից մարդիկ չէին լինի որ երկրից դուրս կլինեին եւ իր նեղացած կրել։ Գարծում եմ իր ընտանիքի անդամներից միայն Աշոտ Փաշինյանը եթե լուսանարարում չկար, ու առհասարակ չի Երևում, իրա մասն էլ խոսքը, որովհետեւ թե նրա կինը, թե նրա աղջիկները իրենց ծնդաբանություններով եւ հակահայկական գրառումներով շապ պատ գոնե 1-2 անգամ աշկի ընկնում են եւ ըստ ազգի ժպախտության վրա կարողանում են իրենց չգիտեմ երջանիկ ստեղծած կյանքը ցույց տալ եւ ծիծաղել ես ազգի վրա, էլի <ši> Սիփոն Փաշինյանն էլ է կարծես թե արտագաղթել։ Եթե այս սուգույցը։ զուղթյամ... Դե կարող է Պաշոթի հետ միասին են արտագաղթել։ Անդիմադիրների նկատմամբ քրեական գործեր հարուցելով ինչ խնդիր է փորձում լուծել այս իշխանությունը, արդյոք դրանով որևէ բան թեկուզ իր ընտրողներին որևէ մեսեջ կարողանում են հասցնել։ Մենք մեր խնդիրը չենք լուծել։ Մենք Գիտենք, որ մեր հայրենիքը վտանգի մեջ է։ Մենք գիտենք, որ Արցախը արդեն 2 ամսից ավելի է շրջափակման մեջ է։ Մենք գիտենք, որ Հայաստանի հանրապետության souveren տարածքը օկուպացված է ադրբեջանցիների կողմից եւ Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռք։ Այսինքն անգործության մատնված լինելու հետեւանքով է այս ամեն ինչը։ Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքական տապալված լինելու արդյունքում է այս ամեն ինչը։ Եվ, քանի որ Մենք բազմիցս պայքարել ենք տարբեր ժամանակներում եւ ինչ-ինչ խնդիրների պատճառով մեր պայքարը հաջող չի հասել, հետեւաբար նաեւ չեմ փոխվել մեր նպատակները։ Հետեւաբար մեր նպատակը հայրենիքը փրկելու եւ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու մեր մտքում, գլխում եւ սրտում նույնն է մնացել։ Քանի որ հիմա մենք ակտիվ չենք զբաղվում այդ գործով, այսինքն դեգոնը ժողովրդի կամ լրագրողների համար, այդպես է Երևում, մենք պատրաստվում ենք միևնույնն է Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարի։ Եվ Նիկոլ Փաշինյանը ոչ չհեռանա, այս խնդիրը չի լուծվելու։ Մենք երբեք մեր նպատակներում ոչ մի փոփոխություն չեն կունեցել մեր հայրենիքը բրկելու դավաճանի ձեռքից կամ մեր սուվերեն տարածքները Ադրբեջանից ազատագրելու կամ խնդիրը այս կամ այն կերպ լուծելու գործում Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ ձեր կարծիքով այս քայլերով փորձում են նայվ անդիմությանը լրացնել իշխությունը։ Իմ պատասխանը հենց դրան է միտված, որ այո, Նիկոլ Փաշինյանն էլ գիտի, որ անդիմադիրների մոտ ոչ նպատակներն են փոխվել, ոչ դրան միտված գործողություններն են փոխվել, եւ նա փորձում է անդիմադիրներին լրացնել քրյական գործերով, անհարմարություններ ստեղծել նրանց նկատմամբ։ Օրինակ, ես ձեզ մի բան ասեմ, մի օրինակ, ցույց հիմա վերհիշելով այդ վերջի օրերի իրադարձություններից, Սասու Միկայլյանի պատահվածքը հանրայինի եթերում 60-ն անզնավորությունով, չգիտեմ, այս միքանյա դե արդեն իսկ ուրացել էր, բայց միքանի ամիսների ընթացքում ուրացավ իր մարտական ընկերների հետ հաջողությունները, ուրացավ Ա, բանակ ունենալու փաստը ուրացավ մեր հաղթանակները եւ այդ քանից հետո Նիկոլ Փաշինյանին հաճոյանալու համար գալիս է հանրային եթերում եւ հանրապետականներին հայհոյում։ Այսինքն, նայեք, այստեղ խնդիրը արդեն ոչ քաղաքական ա, ոչ ճամբարների խնդիրա, անդիմադիրտը դիմադիր իշխանություն թե անդիմություն։ Այստեղ այն խնդիրնա, որ այս մարտիկ ենքան են արդեն կործրել իրենց վախը, կործրել օրենքի համեմպ պատասխանատվությունը, որ գալիս են հանրայինի եթերով առանց ինչ-որ քննի կամ մտածելու, հայհոյում են անդիմադիր, չգիտեմ, քաղաքական գործ չի, եւ դա այն դեպքում, երբ որ հանրայինի եթերը նայում են բազմատիվ կանայք, մեր քույրեր, այրեր, ովքեր նայեք, այստեղ արդեն լգտիության չափն է անցել եւ ինչի՞ մենք համեմատությունները վերում Օրինակ ընդիմադիրներից եթե դու իրավացի օրեն հայհոյում ես ինչ-որ մեկի կես միանգամից պատասխանատվության են ընդառկում, միանգամից բարձրաց բարձրացանում են մի հատ վայնաս ու են բարձրացնում, որ վայ հայ հոյան կօրենքով նախապատեսված կետեր, հարկադիր տվյալ անձի հաշիվների վրա հետո ներողություն խնդրել, Եկ հետո եթե ներողություն չես խնդրում, մեկ տարվա կալանք, այսինքն նայեք, այստեղ ամեն ինչ պարզից էլ պարզ է, անդիմությունը բոլոր լծակներով օրենքի եւ օրենքից դուրս ցանկացած սահմաններում փորձում են լրացնել իսկ այն մարդիկ ովքեր իրենց կողքն են կանգնած ովքեր դավաճանին աջակցում են ամեն կերպ կարող են օրենքը խախտել եւ շարժվել առաջ այսինքն մեր երկրում մեր պետությունում բոլոր չափերը անցած են այլ տեղ չկա հասնելու Այս առումով ձեր նկատմամբ էլ չէ կարծեմ քրեական գործ կհարուցված։ Դե այո, Դանիել Յունիսյանի հետ կապված, սակայն ես ներողություն չեմ խնդրել եւ չեմ էլ խնդրել, էլի, որովհետեւ ես իրերը իրեն ճանոներով եմ կոչել։ Մյունխենյան կոնֆերանսի ժամանակ Փաշինյանը Ալիևի եւ Բանավեջի տեղի ունեցավ, Ալիև այդ ժամանակ նշեց, որ Չի բանակցի Արցախցիների հետ, քանի դեռ նրանց ներկայացնում է Ռուբեն Վարդանյանը։ Այս օրերին դրանից առաջ էլ իհարկե շատ են քննարկումները, որ առաջիկայում Ռուբեն Վարդանյանը ամենայն հավանականությամբ կհերազվի պաշտոնից, Ձեր դիտարկմամբ ինչու է Ադրբեջանն ամեն կերպ փորձում ազատել Ռուբեն Վարդանյանից եւ ինչ զարգացումների սпасել Հայաստանի իշխանությունները Արցախի իշխանություն համագործակցության տեսանկյունից նայեք հայաստանի իշխանություններ, արցախի իշխանություններ սկսեմ հարցի վերջից համագործակցության ոչ մի եզր ես չեմ տեսնում, եթե Նիկոլ Փաշինյանն է հայաստանի իշխանության ղեկավարը, որովհետև Նիկոլ Փաշինյանը բազմիցս, թե կառավարության նիստերի ժամանակ, թե իր աջակغامավորների շրթունքներով թե, չգիտեմ, նմանատիպ կոնֆերանսների ժամանակ դաշնակիցների կամ այլ պետությունների այդ հանդիպելիս ասել է, որ Արցախը ինքնուրույն պետքա իր քննի ու լուծի Այսինքն մենք Արցախից մեր ձերքերը լվացել ենք։ Մենք այս ամենի չարել ենք նրա համար, որ պահպանենք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, բայց նույնիսկ այդ դեպքում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մեջ ամախրճված մեր աշնամին ամբողջ երկայնքով։ Եվ Նիկոլ Փաշինյանի խոսքերը, ոնց որ միշտ մենք վերելուցում ենք, ոչ մի կողմից, որ գալիս են իրականությունը չի համապատասխանում, այդտեղ կա սուտ, կա խաբկանք, կա եგი նպատակը դավաճանական գործերը ավարտին հասցնելու պարզապես իրավիճակը երկարաձգելու մանիպուլյացիայի ենթարկելու խնդիր, որը որ նա անում է ստի եւ խաբկանքի միջոցով։ Երբ է Նիկոլ Փաշինյանը Արցախի իշխանությունների հետ, Արցախի օկտին ոչ մի ընդհանուր yezr չի կարող ունենալ, որովհետեւ այդ մարտը եւ իր իշխանությունը Արցախը աթոխ մարտիկ են էդ մարտիկ արցախի տեղը չգիտենի միջև իշխանության գալն, ինչպես նշումա հա երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, որ մարտիկ մեղադրում են ինձ արցախի հարցում, ովքեր նույնիսկ արցախի տեղը չգիտեն, ովքեր ապտերազմի վախ ծակերը մտած դեղ, եւ փախած էին չգիտես որտեղ։ Եվ այս ապտերազմի մասին չի խոսքը, նաեւ այս ապտերազմի մասին էլա։ Եվ նայեք, Նիկոլ Փաշինյանը իսկ ինչ վերաբերվումա Ռուբեն Վարդանյանի եւ Ալիևի հայտարարություններին, մենք կարող ենք հետեւություն անել, որ Ռուբեն Վարդանյանը on masane davajanakankan tsragric nikol pashinyani yev et ameninchi masin arzagankum e aliyeva aisink'e ruben vartaniany inch'e arel arten 3 4 4 armisa artsakhu me ch'e ink'e hamakhambela javorthi inch'vor mi hatvatsi ink'e portsuma դե՞ս լայվերի իր մտահոգությունների միջոցով աշխարի տարբեր անկյուններում իրավիճակը ցույց տալ թե Արցախում ինչպիսինն է։ Այսինքն այդ մարդը աշխատում է։ Ես չեմ կարող ոչ շատ դրական ոչ էլ բացասական բան ասել, բայց Ռուբեն Վարդանյանի պահածից ես հասկանում եմ, որ նա արթարացի օրեն պայքարում է Արցախի համար, ինչը միանշանակ Նիկոլ Փաշինյանի դուրը չի կարող գալ։ Եվ մի անգամ արդեն իսկ մեկ ամիս առաջ, եթե չեմ սխալվում, Լրացում այդ բամբասանքն էդ վեճ չէ որ Ռուբեն Վարդանը վաղը պետք է հրաժարական տա Արայիկ Հարությունյանը կստորագրի նրա հրաժարականը Ռուբեն Վարդանը դա հետ է եւ ինչպես տեսնում ենք Ռուբեն Վարդանը դերևս աշտոնավարում է եւ ինչev այդ ամեն ինչը չլինի ի՞նչ ենք կարող կանխատեսել սակայն մենք այսօր էլ տեսնում ենք որ Ռուբեն Վարդանը Արցախում է եւ ինչ խոսքա տվել ժողովրդին որ կլինի կողքին մաքսիմումը քորցի համախմբել անում է Ես նրանից նրա խոսքից դուրս գալ դերևս չեմ տեսել։ Փաշինյան-Ալիև բանավեճի ժամանակ Ալիևը հստակ հայտարարեց, որ Հայաստանը ստորագրել է կապիտուլյացիա, որն ընդունվել է ոչ միայն ամբողջ աշխարհի, այլ նաև հայ ժողովրդի կողմից, քանի որ պատերազմից հետո Հայաստանը վարչապետ է բեր ընտրվել նա ով ստորագրել էր այդ կապիտուլյացիան։ Երեք մերտաղաբարում քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասյանը նկատեց, որ ոչ թե հայ ժողովուրդն է կապիտուլյանտ, այլ Փաշինյանն է խաբել ժողովրդին, խոստանալով խաղաղության դարաշրջան, իսկ ժողովրդն դյուրահավատ է եղել եւ ընտրել է նրան։ Համաձայն է կայսդիտարկման հետ եւ ժողովրդն ինչպես պետք է արձագանքեր Ալիևի այս հայտարությունը կարծիքա որ Փաշինյանի այս բանավեճից անմիջապես հետո պետք է մարտիկ հազարավոր մարտիկ դուրս գային փողոցներ եւ պահանջեին Նիկոլ նայեք, քանի որ հազարավոր մարտիկ դուրս չեն գա փողոցներ եւ բանջային Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, որովհետեւ նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյանը յուրահատուկ տաղանդ ունի մարդկանց մանիպուլացնելու եւ խաբելու դա մեկ, երկրորդ մարտիկ հիմա մեծ հիաստապության մեջ են գտնվում եւ չեն հասկանում թե ինչ է կատարվում, նույնիսկ այն մարտիկ, ովքեր ամդիմության կողքին կանգնած են եղել։ Այսինքն՝ մեր երկրում հիաստապված մարդկանց թիվը տոկոսային առումով շատ մեծ է նա իսկը ոչ թե Նիկոլ Փաշինյանին աջակցող, այլ ոչնչի չհավատացող։ Եվ Իվ, Իվ, ես առհասարակ մեր ժողովրդին չեմ կարող մեղադրել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը յուրահատուկ ստա խոս է։ Եվ Նիկոլ Փաշինյանը, այո, այդ քաղաքագետը, որ ասել է, շատ ճիշտ է ասել, որ Նիկոլ Փաշինյանն է խափել հայազգին իրեն ընդտրելու, ոչ թե հայազգը կապիտուլյант աջակցող ազգ է եւ կողմը Արցախի կամ Հայաստանի Հանրապետության souveren տարածքի կապիտուլյացային և Ալիևն էլ շատ պրոֆեսիոնալ դիվանագետ է եւ իրավիճակից ելնելով փորձել է հայտարություններ անել, որոնք ձեռնտու են իրեն եւ իր պետության ազգային շահին։ եւ պետքա մեր երկրի ռեկովերը նախ եւ առաջ կապիտուլացիա ստորագրած եւ երկրին խափած ժողովրդին խափած անզնավորություն չլիներ, որ դրան կարողանալ պատասխանել։ Իսկ եթե Թշնամու ասածը կո երկրի ռեկովերի ակաժներին հաճոյ է եւ իրեն դուր է գալիս, դա նշանակում է, որ ինքը Թշնամի երկրի ռեկովերի հետ մի ընդհանուր գործով անցնում։ Բայց Նիկոլ Փաշինյանը հայտարարում նեղում էր, որ իրեն կապիտուլյանտ են ասում, ասես Ձեզ Ալիևին ինչու չհակադարձեց։ Հիշում ենք Սյունիքում տարբեր արտահայտություններ էին օգտացեին անում մեր առաջակապքում։ Նիկոլ Փաշինյանը նեղվեր, որ իրեն կապիտուլյանտ են ասում, ինքը կապիտուլյացիա չէ ստորագրի։ Բայց հիշում եք Սյունիքի դեպքերը։ Այո, հիշում եմ։ Տարբեր հայ հoyanքներ էին տալիս չէր արձանգում միայն կապիտուլյант բառից, բավական ներվեց եւ պատասխանեց։ Դե կարող է նայեք հայ հoyanքները մի կերպ զսպելա կապիտուլյանտի վախտա պորտքացել չգիտեմ, բայց ես Նիկոլ Փաշինյանի մտածողությունը չեմ կարող հասկանալ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը սովորական հայ քրիստոնյա չի։ Ինքը սատանիստական մտածումներ ունեցող հայի կանքը չարժեվորող հայկական հողը եւ հայկական ավանդույթները զրոյին հավասարացնող Հայաստանի Հանրապետության պետական շահը բացարձակ չկարևորող եւ չեմ կարող ասել քաղաքական պետական գործիչա, չգիտեմ, քաջ նազարնա, ով եկել է նստել այդ author-ին, ում նստեցրել են այդ author-ին եւ դե ով կարողանում է շատ լավ իրականացնել իր դավաճանական ծրագիրը իր թուրք եղբայրների հետ։ Բայց նա բազմիցս Աստվածաշնչից տարբեր տողեր է ციտում։ Նայեք, նա, նա Աստվածաշնչից տարբեր տողեր է ցիտում, սակայն եկեղեցու մեջ համեմատում է իրեն աստծու հետ, ինչը ամենաառաջին մեղքն է, որը որ երբեք չի կարող ներվել աստծու կողմից եւ Նիկոլ Փաշինյանը 5000 հոգու կյանք խլած անզնավորություն բոլորին խափաց հայերենիքը վաճառած այսինքն առաջին քրիստոնյա ազգի հողերը վաճառած մուսուլմանական ադրբեջանին եւ Թուրքիային անձնավորությունը չի կարող իրեն համապատել աստծու հետ որ է, մատել, Իսկ, այդ արածը լինելը չէր կարող համապատել եւ միանշանակ ների պատիժը ստանալու աստծուից իսկալիևի այդ հայտարարությունը որ ժողովրդը վերընտրել է եւ դրանով հաստատելա որ կողմը կապիտուլացիան արդյոք չի նշանակում որ Փաշինյանի վերընտրությունը ել ավելի է աստկացրել ադրբեջանի ագրեսիան հայաստանի նկատմամբ։ Միանշանակ նշանակում է եւ ելի եմ ասում, եթե նայենք Ալիևի տեսանկյունից, եթե մտենանք պրոֆեսիոնալիզմով, Ալիևը իր երկրի շահերից բխելով շատ ճիշտ է ասել ինչ ասել է։ Միանշանակ ցանկացած պետության ղեկավար փորձում է իր ճնամի երկրին այնպես իրավիճակում գցել որ իր երկիրը օկուտով դուրս գա։ Մեր երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը մեզ այնքան իրավիճակում է գցել, որ չգիտեմ, եթե մենք Զիմբաբվեի հետ էլ բանակցենք, մենք կկորուսներով դուրս կգանք։ Ինչի մասնա խոսքը, եթե համատմենք Ալիևի հետ Եթե նա 44 օրի պատերազմը Ստիպելա Նիկոլ Փաշինյանի կապիտուլացիա ստորագրել՝ տալ այն հողերը, որտեղ մի կրակոց եւ մի զող չի եղել, իրեն կապիտուլյացիայի արձանքում մի մարտու, ով իրա խամաճիկնա, ինչի մասնա խոսքը։ Մենք ոնց կարանք, չգիտեմ, հույս կամ միտում ունենանք, որ մեր երկիրը եկավը պետքա իրան պատասխանի։ Իսքն ինչ վերաբերվում է ժողովրդին, այո, ժողովուրդը խապվել է, սխալ է արել, սակայն ես չեմ կարող հային վիրավորել եւ ասել, որ գնացել Նիկոլինա անդրել։ Սխալ է արել, ընդրել է եւ ինքը թուրքի berenal lezo-ը դրել, այո։ Պետք է այդ սխալները ուղղել, ուղակի։ Ինչպես։ Պետք է Նիկոլին ռադ անել իշխանությունից, միայն այդպես։ Ես ասեցի, որ ընդդիմությունը հաստատ зерքերը ցալած նստած չի հիմա եւ հաստատ պատրաստվում է։ Այսինքն, նայեք, նպատակ չի փոխվել մեր մտածումներում ոչ մի խնդիր չկա այնպեսի ես եմ որ մենք ասանք որ մենք հրաժարվել ենք պայքարից կամ երբ որ լինի առաջական պայքարը բոլորն էլ կտեսնեն սակայն նայեք Նիկոլ Փաշինյանի հեռանալով միայն եւ ժողովրդի աջակցությամբ եւ անտարբերությունը հաղթահարելով կարող ենք մենք էս իրավիճակից դուրս գալ ինչպես հ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն նշել օրեր առաջ մեզ

կանխելու այդ միջադեպը հաստատ հարևանը չի գալու քո տեղը կանխի սակայն եթե դու փորձում ես կանխել եւ հարևանը տեսնում է որ քո ուժը չի պատում շատ հավանականա որ կգա եւ քեզ կօգնի դա ուղիղ մեր ազգի վիճակն է մեր երկրի վիճակն է ինչեվ մենք ամեն մեկս յուրաքանչյուրս մեր վրա պատասխանատվություն չդնենք ցանկացած բնակիչ հայաստանի հանրապետության իր վրա պատասխանատվություն չդնի ասելով որ Ինքը պետքա ամեն ինչ անի, որ դավաճանը հեռանա, այս իրավիճակը ստեղծող անձնավորությունը պետքա պատասխանատվության ենթարկվի, մենք հաջողությամբ չենք հասնելու։ Գործող իշխանությունները բարբերաբար հայտարարում են, որ Ադրբեջանը Հայաստանի սուվերեն տարածքից 140 քառակուսի կիլոմետր է օկուպացրել, ինչը կարծում, ինչու այդ մասին Նիկոլ Փաշինյանը Մյունխենում չբարձրաձայնեց, փոխարենը թույլ տվեց, որ Ալիևը Հայաստանի օկուպant անվանի։ Պետքա նույն բանը կրկնեմ, որովհետև Նիկոլ Փաշինյանը Էրդողանի եւ Ալիևի հետ անցնում է դավաճանական մի ծրագրով, որը շատ լավ կարողանում է հասցնել ավարդին եւ օր օրի, ամիս ամսի, տարին տարու վրա կարողանում է այդ ծրագիրը ավելի մոդեստնել իր, չգիտեմ, իրենց համար դրական ավարդին։ Բան Ադրեսյան Ալիևի դի귿 խոսում ակնհայտ է նա པարծ խոսում է ի ծրագրերի մասին որոնք նույնիսկ ոչ մինչև Երևան են հասնում այս իրավիճակում դուք ասում եք Էրդողանի եւ Ալիևի հետ է Փաշինյանը համագործակցում բանակցվող խաղության այդ պայմանագրում որևէ հայանպաստ դրույթ ակնկալել թե ոչ նայեք միակ հայանպաստ դրույթը ըստ Նիկոլ Փաշինյանի դա կոմունիկացիոն բաների կոմունիկացաների բացումն է տարածաշրջանային որտեղ գարա Հայաստանի հարաբերությունը տտեսապես զարգանա, կարա փող մտնի Հայաստան եւ մարդիկ շատ լավ ապրեն։ Նույնիսկ Նիկոլ Փաշինյանի ոչ թե մեր նայելով իր ասած միակ հայանպաստ բանը դա է։ Նույնիսկ խաղաղության տեսանկյունից եթե վերցնենք, Նիկոլ Փաշինյանը չի կարողանում բարձր ցայնով ասել որ ssss կետերը ստորագրելուց հետո մենք կունենանք երկարատև երկարամյա խաղաղություն ինքը ասում է կունենանք տևական խաղաղություն որը ցույց կտամ ես հագիստ։ Բայց նաև ասումա որ կարող է պատերազմը։ Դե նայեք, տեսական խաղացությունը կարելի է 3-ը։ Այսքան կարա ասի ես ասում եի տեսական նա դա տվեց 3 օր այդ խաղացությունը։ Ինչ անեմ ես։ Ես ինչո՞ւմ եմ մեղավոր։ Ոնց որ միշտ որ անում է էլի էդ ընթհատակ կանցնի լայվ կանի, ասի որ նախկինները խափեցին, այդ պայմանագիրը ինձ երից գողացան, մեջը էթեր փոխեցին, դրա համար Ադրբեջանը 7-8 օր անց է նորից հարցակվելա։ Ոնց այն կարել ոչ թե այսօր։ Ամեն ինչ գցելա նախկինների վրա նայ գիր։ Նայ, ես կարծում եմ, այդ պայմանագիրը Ադրբեջանը ամեն օր, ամեն բանակցային ամեն հանդիպման ժամանակ մեկ պրոադրբեջանական կետ է ավելացնում եւ Նիկոլ Փաշինյանը ասում է, դե լավ, էլ ավելացնենք, բայց այլ գոնա էիքամի։ Բայց այնպես չէ, որ Ալիևը գոհ է, ասում է, որ որոշակի առաջընթաց կա հայկական կողմի մոտեցումներում, բայց դա էլ իրենց չի բավարարում։ Որովհետև Ալիևը ագահի նման ուզում է ավելին ու ավելին, որովհետև Ալիևի նպատակները միջով Երևան են հասել, որ արդեն Երևանը Երևան է, ինչու՞ մասնախոսքը։ Եվ դա эс իշխանությունների վարած թուլամորթ քաղաքականությունից է գալիս, որ իրենք թշնամու թույլ են տվել երազելու մայրաքաղաքը իրենself լինելու մասին։ Նիկոլ Փաշինյանը Մյունխենում դարձյալ դժգոհեց հապկից, դրանից առաջ էլ նշել էր, որ եվրամիության դիտորդները գալիս են Հայաստան որպես Իտտեսն են համոզվում արդյոք Հայաստանն ու Ռուսաստանն ընդդեմ Ադրբեջանի որևէ ագրեսիա ո՞չ են արդյով, Հայաստան, ադեմ, ադրբեջան, չեն, նախապատրաստում, ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերություններում ձեր դիտարկմամբ եւ ինչ հնարավոր հետեւանքներ կունենան Փաշինյանի այս հայտարությունները։ Դե Փաշինյանի նմանատիպ հայտարությունները միշտ հետեւանքները տեսել ենք ռազմական գործողություններով Ադրբեջանի եւ Փաշինյանը իր էությամբ ավանտյուրիստ է։ Փաշինյանը պետական քաղաքական գործիչ չէ, Փաշինյանը ազգային շահ հետապնդող քաղաքական գործիչ չէ։ Նայեք, 30 տարի մեր երկրում եղել են ղեկավարներ, ովքեր մտածել են երկրի մասին, ག་պչունի ամեն մեկը իր թերություններով, ամեն մեկը իր առավելություններով։ Նիկոլ Փաշինյանի Ավանդ ቱրիզմին երեք ղեկավարները իրար հետ վերծրած տոկոսային առումով չեն կարող նույնիսկ 1.2%-ով մոտ լինել։ որովհետև նայեք, եթե եղել է ինչ-որ խնդիր, օրինակ ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը փորձել է բանակցել թե՛ շնամիների հետ, փորձել է բանակցել թե՛ դաշնակիցների հետ, բացատրել է, ինչու այս կամային կետը չի կարող Հայաստանի Հանրապետությունը ստորագրել է որովհետև դա Հայաստանի Հանրապետության շահերից չի բխում որով ոչ թե մեղադրելա այս կամամ պետությանը իր մեզ աջակցելու կամ չաջակցելու մեջ, ոչ թե մեղադրելա այս կամամ պետությանը մեզ զենք կամ զորք տալու կամ չտալու մեջ, որովհետև եթե դու մրճունի չափես եւ փորձում ես արջին հարվածել, քես կտրորեն եւ կանցնեն առաջ։ Իսկ Նիկոլ Փաշինյան այդ ամենի չհաշվի չի առնում եւ անընդհատ Ռուսաստանի եւ Ռուսաստանի նման պետությունների հասցեին այնս մեղադրանքներա հնչեցնում որոնք եթե ճիշտը լինես չի կարելի հնչեցնել։ Իսկ ինքը նույնիսկ սխալ տեղում հնչեցնում է մեղադրանքներ, որը βերել է այսօր մեզեն իրավիճակին, որ մենք չունենք ոչ մի դաշնակից։ Այսինքն ելքը իշխանափոխություն է, բայց դեռ չի երևում թե երբ կլինի այդ իշխանափոխությունը։ Ես չեմ կարող ասել երբ կլինի եւ կարող եմ ասել, որ այդ իշխանափոխությունը օրհասական է որ առաջ պարտադիրա, որովհետեւ մենք 2 3 4 տարի է նշում ենք, որ Նիկոլ Փաշինյանը պետքա հեռանա, չէ, եւ ամեն մեր նշելուց հետո, ամեն մեր горծողությունից հետո ապացուցվում է, որ Նիկոլ Փաշինյանը չի հեռանում, մենք հող ենք կորցնում, մենք կորցնում ենք մեր զինվորներին, կորցնում ենք մեր հայրենակիցների կյանքերը, մեր պետության ներսում ամեն ինչ վատ է, եւ դա նշանակում է, որ մենք ի՞նչ ենք ասում, ունեն քաղաքական գործիչները, ովքեր կանխատեսում են, որ Նիկոլ Փաշինյանը պետքա հեռանա, այլապես ամեն ինչ վատ կլինի, բազմիցս ապացուցվել են, եւ կարծում եմ, որ հիմա դա ասելը ոչ Մարտկած մոտ զարմանքը առաջացնելու ոչ էլ բարձրագույն մարտիկ ասում են, անընդհատ ասում են, բայց չեն տեսնում հստակ գործողություններ, որոնցով փորձում է քերածնել Նիկոլ Փաշինյանը։ Նայեք, մարտկած մոտ կա անվստահություն։ Այդ անվստահությունը նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ տարիների ընթացքում ստեղծել է անդիմադիրների հանդեպ, ժողովրդի մեջ, ժողովրդի գլխում։ Եվ հիմա Նիկոլ Փաշինյանը անընդհատ կարողանում է այս կամ այն իրավիճակում ժողովրդին գցել մանիպուլյացիայի մեջ, խաբել իր կատարած մեղքը նույնիսկ գցել անդիմության վրա, որը ոչ մի կապ չունի դրա հետ։ Այսինքն անդիմությունը պատերազմի ժամանակ ինչ կապ ուներ հող անձնելու հետ, ինչ կապ ուներ 5000 զոհերի հետ։ Ոչ մի չէ, բայց Նիկոլ Փաշինյանը կարողացել է ժողովրդի զգալի հատվից համոզել, որ նախկինները այդ ամենիջը պայմանավորվել էին եւ Իհենց բարերով ասեմ հարիֆը եկավ եւ գցեցին իր գրبانը եւ նա հողերը չկարողացավ Ադրբեջանից չտալ։ Այսինքն պետք է Նիկոլ Փաշինյանից ազատվել, որբեսի ազատվել նրա մանիպուլյացիաներից, նրա մեր երկրի վրա վերած արհավիրքներից, որբեսի կարողանանք փորձել ուղղել այն Իրավիճակը քաոսային, որը Նիկոլ Փաշինյանը բերել է եւ փաթաթել է մեր բոլորի գլխին։ Կլինի դիմադիր, թե ընդդիմադիր, կլինի Նիկոլ Փաշինյանին աջակցող, թե կլինի Նիկոլ Փաշինյանին ատող։ Կապ չունի։ Նիկոլ Փաշինյանը մեզ բոլորիս կցել է մի այնպիսի փոսի մեջ, որտեղից իրեն հաղթելուց հետո էլ դուրս գալը շատը դժվար է լինելու։ Մենք ոչ ոք չի ասում, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելուց հետո երկինքից մանանայա թափվելու կամ Արցախը ետա վերադառնալու։ Ոչ բայց գոնե երկրի ղեկավար կլինի այնպեսի մարտ, պետական աշխատողներում կլինեն այնպեսի մարտիկ, ում համար աթորը չի լինի կարևոր, կարևոր կլինի Հայաստանի Հանրապետության ազգային շահը, կարևոր կլինի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, կարևոր կլինի ճշնամու ցանկացած արտահայտությանը համարժեք պատասխանելը, ոչ թե հիմա այն ինչ որ կա։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, բայց թե երբ ու ինչ եղանակով դուք չգիտեք։ Միան նշանակ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, եւ ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա ամեն գնով։ Շնորհակալ եմ, ծիտիամ։ Ես եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետեւեք մեր հետագա թողարկումների։